Էլ մի հատ նկարի։ Ամենտեղ լինում է, չէ՞, ձյունավոր իջնում է։ Աթաբեկ Խնկոյան, Ճպուռն ու մրջյունը։ Թռի-վռի կարճ կար մի մրջյուն և ճպուռ կար։ Մրջյունը ամբողջ ամառը հավաքում էր սնունդ, աշխատում էր, իսկ ճպուռը ամբողջ ամառ շուռ-մուռ էր անում։ Ի՞նչ էր անում։ Պարում էր, երգում էր, թռվռում էր, տզտզում էր։ Եվ ահա եկավ ձմեռը։ Ճպուռը ասաց. «Այս ինչ ցուրտ օր է, փշաքաղվում եմ արդեն, է՞։ Գոնե մի տեղ լիներ պահկվեի ձմեռից, չմրսեի, չհիվանդանայի»։ Տաքանայի, չէ՞։ Դողալով ճպուռը հասավ մինչև մրջյունի բնի մոտ և օգնություն խնդրեց։ Նա շատ մրսած էր և սոված։ Խնդրեց, որ իրեն տեղ տա և կերակրի, մինչև գարուն ապրեցնի։ Մրջյունը զարմացավ, թե այս ինչու չի սարքել բուն, որ տաք զգա իրան։ Սնունդ չի հավաքել ամռանը։ Ճպուռը։ Ողջ ամառը ես ողջ ամառը պարում էի ամռանը, երգում էի մերոնց հետ։ Ճպուռը չէր մտածում ձմեռվա մասին։ Մրջյունը պատասխանում է. «Դե որ ամռանը չես աշխատել, Երգել պարել ես, երգել ես, հիմա քամին ձգ։